տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, որ շտապ հաղորդագրություն ուղարկելու համար, ինչ SMS, ինչ ինտերնետ, հեռագիր, որ միակ միջոցն էր։ Մենք եղել ենք այն մարդիկ, որ երբ ֆլոմաստերի մեջ թանակը վերջանում էր, կափարիչը բացում էինք, մեջը սպիրտ կամ օծանելիք էինք լցնում ու նորից շարունակում էինք օգտագործել։ Երկող լուսանկարների հիթ շքեղ։ Если друг оказался вдруг и не друг, и не враг, а так, если сразу не разберешь, плох он или хорош, парня в горы тяни, рискни, не бросай одного его, пусть он в связке в одной с тобой, там поймешь, кто такой.